ինչպես է երում կյանքը Հնդկաստանի բիզնես կենտրոն Մումբայում։ Որտեղ են ապրում Հնդկաստանի ամենահարուստ և ամենաաղքատ մարդիկ կողքի։ Ինչպես են լվացքանում աշխարի ամենամեծ լվացքատանը։ Այստեղ աշխատում է 6000 մարդ։ Ինչպես են մարդիկ ապրում աշխարի ամենամեծ ետնախորշերում։ Եվ որտեղ է նկարահանվել միլիոնատերը ետնախորշերից Օսկարակիր ֆիլմը։ Եվ ինչպես փոխվեց ֆիլմում նկարահանված երեխաների կյանքը։ Ֆիլմից հետո լիովին փոխվեց և կյանքս, և աշխարհայացքս։ Ինչպես են նկարահանվում հնդկական ֆիլմերը Բոլիվուդում։ Եվ ինչով են զբաղված մեր մանկության ֆիլմերի հերոսներն այսօր։ Ես ջեզ սիրում եմ Հայաստան։ Տնից հեռու Վարդան Սարգսյանի հետ Հնդկաստանում։